Գյումրու համայնքապետարանի և ԱՐԿ բարեգործական հիմնադրամի միջև կնքվել է համագործակցության համաձայնագիր։ ԱՐԿ բարեգործական հիմնադրամի հետ կնքված համաձայնագրի հիմքում ժամանակավոր կացարաններում բնակվող և անօթևան ընտանիքների բնակարանային խնդիրների լուծումն է։ Գյումրու համայնքապետարանը ԱՐԿ բարեգործական հիմնադրամին անհատույց հատկացրել է Հողատարածքանի թաղամասում բազմաբնակարան շենք կառուցելու նպատակով։ ԱՐԿ բարեգործական հիմնադրամը հատկացրել է համապատասխան գումար բազմաբնակարան շենքի նախագծման և շինարարության իրականացման համար։ Ներդրվող գումարի 50% ընտանիքների համար անհատույց նվիրատվություն է լինելու, իսկ մյուս 50% ընտանիքները կվերադարձնեն հիմնադրամին 100% փոխարության կարգով, բնակարանամուտից հետո 10 տարվա ընթացքում։ Ծրագիրը արդեն տեսակ ինչ բաղադրիչներ են կրկում իր մեջ, այստեղ 50%-ը վճարելու է հիմնադրամը, բնակիչի համար շատ փոքր ծախս է լինելու, իսկ 50% ինքը 10 տարվա ընթացքում պետք է վճարումները կատարի և կմնաս արդեն իրենց սեփական տուն որպես, բայց մինչև այդ օդարելու իրավունք չունենա։ Ծրագիրը ինքը իր մեխանիզմով արդեն շարունակականություն է ենթադրում, որովհետև այն 50%-ը, որ պետք է 10 տարվա մեջ ամեն ամս վճարումների ձևով հետ վերադարձնեն շարունները, դրանք ամբողջովին ներադրվելու հաջորդ փուլի շինարարության ժամանակ։ Այնպես որ աստծո առաջ չգնենք, բայց վստահաբար շատ երկար ճանապարհ ունենք հասնել։ Վերադարձվող գումարներն ամբողջությամբ օգտագործվելու են ծրագրի հետագա փուլերում բնակարանաշինության համար։ Բնակարանների տրամադրման ժամանակ առաջնահերթություն կտրվի քաղաքի կենտրոնական հատվածներում և կանաչ գոտիներում տեղադրված ժամանակավոր կացարաններում բնակվող ընտանիքներին։ Մարմարշեն խոշորացված համայնքի Շիրակ բնակավայրի կենտրոնական ճանապարհի մի մասն ու դպրոց տանող ճանապարհահատվածը երկար տարիներ անմխիթար վիճակում էր։ Հիմնանորոգման աշխատանքներ բնակավայրում տասնյակ տարիներ չեն կատարվել։ Գյուղացիների համար հատկապես գյուղմթերքի իրացման սեզոնին ճանապարհի ոչ բարվոք վիճակը զգալի խնդիրներ էր առաջացնում։ Գյուղի հիմնախնդիրներից ամենակարևորներից մեկն է ասֆալտապատել կենտրոնական ճանապարհ և դպրոց տանող ճանապարհ։ Չեմ հիշում, մոտ 35 տարեկան եմ, ինչ չափը ասեմ, դարեր կամ դրանից առաջ երեխա ժամանակվաններից համայնքում աշխատանք մենք չենք տեսել։ Համայնքի ուժերով ճանապարհի հիմնանորոգումը հնարավոր չէր, աշխատանքների համար բավարար միջոցներ չկային։ Վերջին անգամ ասֆալտապատվել է 1960 թվականին, հնարավոր չէր կատարել համայնքի միջոցներով, որովհետև լուրջ ծախսեր է պահանջում։ Հիմա արդեն նշված հատվածում ակտիվ հիմնանորոգման աշխատանքներ են ընթանում։ Բնակավայրի մոտ 1 կիլոմետր ու կես անմխիթար վիճակում գտնվող երթևեկելի հատվածը հիմնանորոգվում է։ Աշխատանքները կատարվում են Համաշխարհային բանկի կենսական նշանակության ճանապարհների հիմնանորոգում ծրագրի միջոցներով։ Համաշխարհային բանկի կենսական նշանակության ճանապարհների հիմնանորոգման ծրագրով իրականացվող Շիրակ կամո ճանապարհ հատվածը շուրջ 4.5 կիլոմետր երկարությամբ մոդենում է ավարտին։ Ընդհանուր ծրագրի արժեքը կազմում է շուրջ 475 միլիոն դրամ, տեղադրվում է արդեն վերին ասֆալտի ծածկույթի շերտը Շիրակ գյուղում, իսկ Կամո գյուղում ասֆալտապատման աշխատանքները ավարտվել են, իրականացվում է մենակ կողնակների և ճանապարհային նշանների տեղադրման աշխատանքները։ Աշխատանքները մեկնարկել են անցած տարի, այս տարի արդեն բնակավայրը նոր ու բարեկարգ ճանապարհ կունենա։ Կատարել ենք հիմնովի աշխատանքներ, տաշտակներով, խողովակներով, ջերմընդունիչներով, ջերմընդունիչների հեռացումներով, ուրեմն խճային հիմքի կատարում և ներքին շերտը կատարը վերջացրել ենք, կատարում ենք արդեն վերին շերտի աշխատանքները։ Հիմնանորոգումը նախատեսվում էր ավարտել մինչև օգոստոսի 15-ը, սակայն աշխատանքների ընթացքում առաջացած խնդիրների պատճառով ավարտը փոքրինչ ուշացավ։ Ընթացիկ ամսում ճանապարհի հիմնանորոգումն ամբողջովին կավարտվի։ Ընթացքում խնդիրներ են առաջացել, դրա համար են հետընկել աշխատանքները, ունենք կամրջի հատված, որ ոռոգման ջուր է ոսում դեպի Ազատան, այդ կամրջի ջուրը պետք է կտրվի, որպեսզի կարողանան այդ աշխատանքները կատարել ավարտեն։ Մարզային տեղական նշանակության ճանապարհահատվածի հիմնանորոգումը մարզում իրականացվող ճանապարհաշինական առաջնահերթ աշխատանքներից էր։ Համայնքի զարգացման համար առաջի պայմանը դա բավարար վիճակում կամ լավ վիճակում գտնվող ճանապարհ ունենան է։ Բնական է գյուղմտերսկի սպառման, դեպի քաղաք տեղաշարժման և ազգաբնակության շարժի ապահովող ամենակարևոր ենթակառուցվածքն է։ Ասֆալտաշերտ, մայտերով, ջրատարներով, բոլոր ստանդարտներին համապատասխան
Շատ գեղեցիկ է, շատ հաճելի է։ Հաճելի է, քայլել եմ մեր մաքուր բանը, ասֆալտեսով քայլել եմ, գնացել եմ, խանութ եկել եմ, հաճելի է քայլել։ Նշենք, որ այս տարի ընդհանուր առմամբ Շիրակի մարզում շուրջ 65 կիլոմետր երկարությամբ հանրապետական, միջպետական և մարզային նշանակության ճանապարհներ կհիմնանորոգվեն։ Ալլա Բաղդասարյան, Աստղիկ Գևորգյան, Խան Հովանիսյան, այսօր։ Ինչպես հայտնում են Պաշտպանության նախարարությունից, օգոստոսի 19-ին ժամը 2:15 սահմաններում Հանրապետության հարավարևելյան ուղղությամբ տեղակայված զինված ուժերի Էնզորամասի պահպանության տարածքում գտնվող Մարտական հենակետում հայտնաբերվել են շարքայիններ. 2002 թվականին ծնված Մուրադ Աշոտի Մուրադյանի, 2002 թվականին ծնված Լևոն Ռաֆայելի Հարությունյանի և 2002 թվականին ծնված Գոր Արտակի Սահակյանի դիերը հրազենային վիրավորումներով։ Դեպքի հանգամանքները Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը և զորակցություն հայտնում զոհված զինծառայողների ընտանիքի անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Ավելի ուշ Պաշտպանության նախարարության տարածած հայտարարության մեջ ասվում է, որ օգոստոսի 19-ին Սյունիքի մարզում տեղի ունեցած միջադեպի առնչությամբ մամուլում իրականությանը չհամապատասխանող մի շարք տեղեկություններ են շրջանառվում։ Համոզիչ կերպով խնդրում ենք հետևել բացառապես պաշտոնական տեղեկատվությանը և չտարածել կեղծ տեղեկություններ դեպքի պատճառների, առավել ևս զոհված զինծառայողների ստացած վնասվածքների վերաբերյալ։ Նման տեղեկությունների տարածումը ձեռնտու է բացառապես հակառակորդին։ Ընդհանուր է քննություն, որը լիարժեք կպարզի դեպքի բոլոր հանգամանքները և հանրությանը պատշաճ կերպով կտրամադրվի համապատասխան տեղեկատվություն, ասված է Պաշտպանության նախարարության հայտարարության մեջ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը օգոստոսի 19-ին աշխատանքային այցով ժամանել է Ղրղստանի Հանրապետություն, Իսիկ Կուլի շրջանի Չոլպոնատա քաղաք, որտեղ մասնակցելու է Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստին։ Հայաստանի վարչապետի այցը մեկնարկել է Ղրղստանի նախագահ Սադիր Ժապարովի հետ հանդիպմամբ։ Չոլպոնատա պետական համալիրում դիմավորումից և արարողակարգային տեսալուսանկարահանումից հետո կայացել է Հայաստանի վարչապետի և Ղրղստանի նախագահի հանդիպումը, որի ընթացքում նրանք հանդես են եկել ողջույնի խոսքերով։ Ղրղստանի նախագահն իր խոսքում նշել է. Ընթացիկ տարում Հայաստանը, ինչպես և Ղրղստանը, նշում են անկախության 30-ամյա հոբելյանը։ Ուրախ եմ այս հնարավորության համար շնորհավորելու ձեզ և իդեմս ձեզ ողջ հայ ժողովրդին այդ կարևոր տոնի առիթով։ Հայաստանի վարչապետը և Ղրղստանի նախագահը գոհունակություն են հայտնել քաղաքական երկխոսության բարձր մակարդակից և վերահաստատել փոխգործակցությունը զարգացնելու պատրաստակամությունը, երկուստեք կարևորել են բարձրաստիճան պաշտոնական փոխհայցերը, միջխորհրդարանական գործընկերության ակտիվացումը։ Կողմերը համակարծիք են եղել, որ երկու երկրների միջև առևտրատնտեսական համագործակցության չիրացված ներուժ կա, և պետք է նոր ազդակ հաղորդել տնտեսական կապերին։ Այս համատեքստում կարևորվել է հայ-ղրղզական միջկառավարական հանձնաժողովի այս տարի արշանը նախատեսված նիստի անցկացումը։ Նիկոլ Փաշինյանն ու Սադիր Ժապարովը մտքեր են փոխանակել նաև տարածաշրջանային անվտանգության հարցերի և մարտահրավերների շուրջ։ Զրուցակիցները համակարծիք են եղել, որ հակամարտությունները առկա խնդիրները պետք է կարգավորվեն բացառապես խաղաղ ճանապարհով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ղրղստան աշխատանքային այցի շրջանակում մասնակցել է Եվրասիական միջկառավարական խորհրդի ներկազմով նիստին։ ԵԱՏՄ պետությունների կառավարությունների ղեկավարների ձեռքսեղման և համատեղ լուսանկարահանման արարողությունից հետո մեկնարկել է ներկազմով նիստը։ Նիստում քննարկվել են միության գործունեությանը վերաբերող մի շարք հարցեր։ Անդրադարձ է եղել ԵԱՏՄ անդամ երկրների փոխադարձ և արտաքին առևտրի ապահովագրական աջակցության միջոցառումներին, գլոբալ կլիմայական օրակարգի իրագործման շուրջ ընդհանուր մոտեցումների մշակման ուղղության պանելիքներին և այլն։ ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստի աշխատանքները կշարունակվեն վաղը օգոստոսի 20-ին, ընդլայնված կազմով հանդիպման շրջանակում, որտեղ նախատեսվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթը։ Նախագահ Արմեն Սարգսյանն այսօր հրամանագիր է ստորագրել արտաքին գործերի նախարար նշանակելու մասին, հիմք ընդունելով վարչապետի առաջարկությունը համաձայն Սահմանադրության 150-րդ հոդվածի Արարատ Միրզոյանին նշանակել արտաքին գործերի նախարար, ասված է հրամանագրում։
Վարչապետի հրամանով Արմեն Գրիգորյանն ազատվել է արտաքին գործերի նախարարի առաջին տեղակալի պաշտոնից, մեկ այլ հրամանով նա նշանակվել է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար։ Մայրաքաղաքի ջրամատակարարման հարցը դեռ վերջնական կարգավորված չէ։ Ջերմուխ կոյուղի ընկերության աշխատակիցները շարունակում են աշխատանքները։ Արդյունքում զգալի կրճատվել է շենքերի թիվը, որոնք ջուր չեն ստանում։ Ջրամատակարար ընկերության 2301 թերգծի աշխատակիցները ուրախությամբ են նշում, որ ահազանգերը համեմատաբար կչացել են։ Տնորենը ասվածը թվերի է վերածում. Ազատամարտիկների 7-7A, ազատամարտիկների 9-9A, ազատամարտիկների 14, 16, 16A, 18, 20, միջև հիմա այդ նշված բազմաբանական շենքերում ու թաղամասերում ջուր չկար։ Անցած ուրեմն գիշերվանից այդ թաղամասերում ջրամատակարարումը վերականգնվել է գրեթե 90%-ով։ Ջրամատակարար ընկերության տնորենը տեղեկացնում է, որ Ստեփանակերտում այսօր նախատեսվում է ջրանջատումներ որոշ թաղամասերում, ջրի պաշարները արդյունավետ բաշխելու նպատակով։ Այսօր երեկոյան կջրազրկենք Ստեփանակերտ քաղաքի 12-րդ գոտին, որը ընդգրկում է Տիգրան Մեծ, Մաշտոց, Հեքիմյան, Իսակով, Իվանյան փողոցները, եթե հաջողվի պլանավորել այդ մեր պլանավորած աշխատանքները, կրկին անգամ մենք կտեղեկացնենք եւ մեր Facebook-յան էջով եւ Արցախի հանրային հեռուստատեսությամբ։ Այս պահին հիմնական խնդիրը 6-րդ գոտում է, այն ընդգրկում է քաղաքի 35%-ը։ 6-րդ գոտու ջրամատակարումը կվերականգնվի առաջին անձրևներից հետո։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Ստեփանակերտի գրասենյակը տրամադրել է պոլիէթիլենային բաքեր, ջուր չունեցող շենքերի բակերում տեղադրելու նպատակով։ 15 բակ արդեն ստացել տեղադրել են Ջերմուխ կոյուղու ներկայացուցիչները։ Եվս 10-ը ստացել են այսօր։ Բացի այդ, Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Ստեփանակերտի գրասենյակը տրամադրել է նաև 20 լիտրանոց 2500 տարայով ջուր խոցելի խմբերի համար։ 500-ը հասցրել են շահառուներին։ Անխտիր բաժանել ենք, ուրեմն դրանց մեջ եւ եղել են տարեց բնակիչներ եւ հաշմանդամներ եւ մեր առողջ քաղաքացիները։ Մինչև խնդրելուծումը կշարունակեն ջուրը բնակիչներին հասցնել նաև ջրատար մեքենաներով։ Այդ գործում ներգրաված են սանմակրում կազմակերպության և արտակարգ իրավիճակների պետական ծառայության ներկայացուցիչները, իսկ վերջին օրերին միացել են նաև ռուս խաղաղապահները։ Ռուսական խաղաղապահ զորակազմի զինծառայողները խմելու ջուր են հասցրել Ստեփանակերտում և Արցախի հեռավոր շրջաններում բնակվող ավելի քան 200 ընտանիքների, այս մասին հայտնում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Արդեն 10-րդ օրն է, ինչ ջուր չկա։ Անչափ շնորհակալ ենք, որ ջուր բերեցիք։ Այն միշտ չի հերիքում, հատկապես ամռանը։ Մենք երկրորդ հարկում ենք ապրում, 6 հոգի ենք, շատ շնորհակալ ենք ջրի համար և ոչ միայն ջրի, ամեն ինչի համար ենք շնորհակալ, ասել է Լեռնային Ղարաբաղի բնակչուհի Ալինա Հակոբյանը։ Ջավախքում գարթում են հայերեն, ապրում ու ստեղծագործում հայկական ոգով։ Հենց դրան էին ուղված վերջերս Ջավախքում տեղի ունեցած նոր ոսկեդար և դեպի երկիր ծրագրերը։ Ջավախքին աջակցություն հիմնադրամի հետ համագործակցելով Ջավախքում ապրող դպրոցականների հետ են հանդիպել Համահայկական գրողների միության նախագահ, գրականագետ Աբգար Ափինյանը և գրող Սուսան Նաղազարյանը։ Գրողները ներկա աշակերտների հետ զրուցել են հայ գրականությունից վերջիններից բաժանել են գրքեր։ Մյուս այցի ժամանակ աշակերտները պետք է ներկայացնեն, վերլուծեն կարդացածը։ Նպատակը վերլուծական մտածողության զարգացումն է և աշակերտների շրջանում գրականություն կարդալու ցանկություն առաջացնելը։ Շատ կարևոր ենք համարում վերլուծական մտքի դասիրակությունը երեխաների շրջանում։ Մենք շատ հաճախ անջիրներ ենք պահանջում երեխաներից, որ ես ճիշտ ճանապարհ չեմ համարում։ Աշակերտը պետք է կարողանա կարդացածը ընկալել, վերլուծել ու մեկնաբանել։ Սա ամենից կարևորն է։ Առաջին փուլի համար մենք խնդրել ենք Ջավախչին աջակցություն հիմնադրամին, որ իրենց գրասենյակում հրավիրեն աշակերտների առաջին հանդիպումն է, կազմակերպել է Ջավախչին աջակցություն հիմնադրամը։ Երկրորդ փուլում, երբ որ ամիսներ հետո մենք կվերադառնանք այստեղ, արդեն մրցանակի կարժանան լավագույն մեկնաբանողները, լավագույն վերլուծողները, ովքեր կարող են խորուրդը հայ գրականության բացահայտել, որտեղ ամեն մի բանաստեղծության մեջ կամ մի ապրեցնող գաղափար
aprețnă horurt, vor ca ugati lusavorel ceanapară. Ես ուզում եմ ժպտուն հայացքներ տեսնել հայության, որտեղ մեր կյանքի դժվարին պահին մեզ պիտի առաջնորդեն անպայման լուսապայծառ հոգիները, նրանք, ում գալուստը երազում էր Հովհաննես Թումանյանը։ Մենք քանի որ քանակապես նայեք շատ չենք, մենք քանակապես ուժեղ չենք կարող լինել, մենք պետք է որակապես ուժեղ լինենք, որ մենք այդ դժվարություններին կարողանանք դիմակայել։ Եվ պետք է լինենք շատ միասնական։ Մեր որակները, մեր խելքն է եւ մեր միասնականությունը։ Այդ երկու բանի վրա պետք է դուք ուշադիր լինեք։ Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը կոչ է անում հանրությանը պատվաստվել COVID-19-ի դեմ կաթոլիկ աշխարհի հոգևոր առաջնորդը Հռոմի Պապը տեսահուղերձ է հրապարակել, որով դիմում է մարդկությանը COVID-19-ի դեմ պատվաստվելու կոչով։ Պատվաստվելը սիրո դրսևորման ձև է, ասում է նա։ Հռոմի Պապը պատվաստումն անվանում է բարոյական պարտավորություն։ Նա բարձր է գնահատել հետազոտողների եւ գիտնականների աշխատանքը COVID-19-ի դեմ անվտանգ ու արդյունավետ պատվաստանյութեր արտադրելու առումով։ Փառք Աստծո, շատերի աշխատանքի շնորհիվ ունենք պատվաստանյութեր, որոնք կպաշտպանեն մեզ COVID-19-ից, ասվում է ուղերձում։ Դրանք մեզ տալիս են համավարակը կանգնեցնելու հույս, բայց միայն այն դեպքում, եթե պատվաստումը հասանելի լինի բոլորին, եւ եթե մենք աշխատենք միասին։ Նրա խոսքով պատվաստումը համընդհանուր բարօրությունը խթանելու, միմյանց եւ հատկապես ամենախոցելիների մասին հոգ տանելու պարզ միջոց է։ Ես աղոթում եմ Աստծուն, որ յուրաքանչյուրը կարողանա նվիրաբերել իր ավազահատիկը սիրո փոքրիկ ժեստը։ Որքան էլ փոքր լինի, սերը միշտ մեծ է։ Նպաստեք այս փոքր ժեստերին ավելի լավ ապագայի համար, ասվում է ուղերձում։ Նշենք, որ Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը ևս պատվաստվել է կորոնավիրուսի դեմ։ Օգոստոսի 19-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 236,234 դեպք, որոնցից 223,443 առողջացած, 4,727-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 6,923 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 1,461,464 տեստավորում։ Այսպիսով 3 կատարվել է 7514 տեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 559 նոր դեպք։ Ապաքինվել է 216 քաղաքացի, արձանագրվել մահվան 11 դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 2 դեպք, երբ պացիենտն ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1141 է։ Աշխարհում COVID-ի տարածման սկզբից առ այսօր մահացել է 4 միլիոնից ավելի մարդ, վարակվածները 210 միլիոնից ավելի են։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալով կորոնավիրուսի դելտա շտամը տարածվում է ամենաշատ պատվաստված բնակչություն ունեցող երկրներում, սակայն վարակվում են չպատվաստվածները։ Շվեյցարիան կանգնած է կորոնավիրուսի 4-րդ ալիքի շեմին, այստեղ նոր վարակակիրների թիվը նախորդ շաբաթվա համեմատ 80% ավելացել է։ Շվեյցարիայի մորական գրանցումը մոտ 3300 նոր վարակակիր, անցյալ տարվանից նման ցուցանիշ չի եղել։ Հիվանդության նոր բռնկման պատճառը խիստ վարակիչ դելտա շտամն է։ Վարակվում են հիմնականում 10-29 տարեկան չպատվաստված քաղաքացիները, պատվաստվել է Շվեյցարիայի բնակչության մոտ 56%-ը։ Պարտադիր պատվաստման ու կորոնավարակի կանխարգելման նոր սահմանափակումների դեմ բողոքի զանգվածային ցույցեր են Ռիգայում։ Մարդիկ հավաքվել են նախագահի նստավայրի մոտ, հիշեցնում կառավարության նախկին խոստումը, ըստ որի պատվաստումները պարտադիր չեն լինելու։ Մինչդեռ անցյալ շաբաթ Լատվիան ընդունել է COVID-19-ի տարածման դեմ պայքարի մասին օրենք, որը գործատուներին իրավունք է տալիս աշխատանքից ազատել չպատվաստված աշխատողներին։ Միացյալ Նահանգներում շուտով կպատվաստեն արդեն 3-րդ տեղաչափով։ Ամերիկացի մասնագետները կարծում են, որ ժամանակի ընթացքում պատվաստումների արդյունավետությունը նվազում է և անհրաժեշտ է լրացուցիչ տեղաչափ ստանալ։ Ազնիվ Կարապետյան, Աննա Գրիգորյան, այսօր։ Աղմաստանի նախագահ Աշրաֆ Ղանին ու նրա ընտանիքը պարզվում է Արաբական Միացյալ Էմիրություններում են։ Սա հաստատել է նաև այդ երկրի արտաքին գործերի միջազգային համագործակցության նախարարությունը։ Ինքը Ղանին տեսահուղերձ է հրապարակել Միացյալ Էմիրություններից, ասել է, թե իրեն ստիպել են հեռանալ Աֆղանստանից, ինքն էլ չի ցանկացել Կաբուլում արյունահեղության պատճառ դառնալ։ Ինձ մի դատեք, եթե չգիտեք բոլոր մանրամասները, ես մտադիր եմ մոտ ժամանակներս վերադառնալ Աֆղանստան, պատրաստվում եմ պայքարել իմ ժողովրդի շահերի համար։
Դեռ 3 լուրեր տարածվեցին Բուրհանին երկրից փախչելիս, գանձապետանից 169 միլիոն դոլար է գողացել։ Լուրը Տաջիկստանում Աղվանստանի դեսպան Մուհամմադ Զոհիր Աբգարան էր բարձրաձայնել, ու նաև Ղանիի փախուստն անվանել է պետության և ժողովրդի դավաճանություն։ Դեսպանը երկրի փոխնախագահ Ամրուլա Սալեհին է ճանաչում որպես երկրի ղեկավար։ Փոխնախագահ Սալեհը մնացել է երկրում և ստանձնել երկրի ղեկավարի պարտականությունները։ Սահմանադրության համաձայն տեղեկություն կա, որ Սալեհի ուժերը թալիբներից հետ են նվաճել Կաբուլից հյուսիս գտնվող Չարիքար շրջանը։ Իսկ թալիբները նախկին կառավարության աջակիցների հետ լեզու չեն գտնում։ Աղվանստանի հարավային Քադահար քաղաքում թալիբները հրապարակայնորեն մահապատժի են ենթարկել 4 հրամանատարների, որոնք նախկին կառավարության կողմնակիցներ էին։ Սրա մասին տեղի բնակիչները Twitter-ում են գրել, բայց թալիբանի ներկայացուցիչները դեռ չեն մեկնաբանել այս հաղորդագրությունը։ Փոխարենը բռնությունն ամենուր է։ 3 օրինակ թալիբները համագյուղացիների աչքի առաջ սպանել էին առանց գլխաշորի մի կնոջ, նաև գրակել էին ի պաշտպանություն Աղվանստանի ազգային դրոշի ցույցի դուրս եկած Նակիչների ուղությամբ հրաձգության ընթացքում առնվազն 3 մարդ զոհվել է, 12-ը վիրավորվել։ Մարդիկ Աղվանստանի դրոշն էին տանում Վանկարկում, կեցի Աղվանստանը, և ասում էին, որ թույլ չեն տա վիրավորել ազգային դրոշը։ Ու մինչ ես նկարահանում էի այդ ամենը, հայտնվեցին թալիբները, նրանք սկսեցին զենքով հարվածել մեջքիս։ Ահա ես այստեղ կանգնած եմ ձեր առջև, դուք կարող եք 30 փամփուշտ կրակել ինձ վրա, սպանել ինձ, ես իմ կյանքը զոհաբերելու եմ այս դրոշի համար, իմ կառավարությունը շուտով կվերադառնա, աստված տա։ Իդեպ դեռ 3 նրանք հայտարարում էին, թե թույլ կտան կանանց ու աղջիկներին սովորել ու աշխատել, դեմքն ու մարմինն էլ փակելու փոխարեն կսահմանափակվեն միայն գլխաշորով։ Թալիբների ծրագրերն այսօր արդեն փոխվել են, հիմա էլ հայտարարում են, թե կանանց դերը Աղվանստանում, ներառյալ նրանց աշխատանքի և կրթության իրավունքը, և թե ինչպես պետք է նրանք հագնվեն, որոշելու է իսլամիստ գիտնականների խորհուրդը, Աղվանստանը ժողովրդավար չի լինի։ Ու հետևաբար պարզ է դառնում, թե ինչ են աղվանները փորձում ամեն կերպ լքել երկիրը, բայց դա գրեթե անհնարին է։ Տարհանման թռիչքներ իրականացնող ինքնաթիռները Կաբուլի միջազգային օդանավակայանից գրեթե դատարկ կամ կիսադատարկ են օդ բարձրանում, իսկ թալիբներից փախչող աղվանները չեն կարողանում ինքնաթիռներ նստել, քանի որ զինյալները շրջապատել են օդակայանը։ Միացյալ Նահանգների հսկայական Բեռնատար ինքնաթիռները Կաբուլից թռնում են միջին ընդամենը 100 ուղևորով, չնայած կարող են տեղափոխել ավելի քան 600 մարդ։ Գերմանիա, Ավստրալիա, Նիդերլանդներ, Ֆրանսիա և Իտալիա ուղևորվող ինքնաթիռները, որոնք խոստացել են փրկել հազարավոր մարդկանց, թռիչքներ են իրականացնում մի քանի տասնյակ մարդկանցով, չնայած հարյուրավորներին հասցնելու կարողությանը։ Թալիբներն արգելում են բոլոր նրանց, ովքեր չունեն օտարերկրյա անձնագիր, մուտք գործել օդանավակայան, բայց օտարերկրացիները, այդ թվում բրիտանացի և գերմանացի արտագաղթողները, չեն կարողանում դուրս գալ ամբոխից և նստել դեպի տուն ուղևորվող ինքնաթիռներ։ Նման զարգացումների ֆոնին ահագնանում են մտավախությունները, որ արևմտամետների ճակատագիրը կարող է սակարկության առարկա դառնալ թալիբների համար, և նրանք նույնիսկ կարող են պատանդ դառնալ։ Իդեպ Թուրքիան Աղվանստանի հարցում արդեն կողմնորոշվել է։ Թուրքիայի նախագահը հայտարարել է, որ իր երկիրը բաց է թալիբների հետ համագործակցության համար։ Աննա Գրիգորյան, Հակոբ Կիրակոսյան, այսօր։ ԱՄՆ-ում կորոնավիրուսային համաճարակի բռնկումից վեր վարակվել ավելի քան 36 միլիոն մարդ, որոնցից մոտ 4 միլիոնը երեխաներ են, հայտնում է ամերիկյան մանկաբուժության ակադեմիան։ Վերջին շրջանում կորոնավիրուսի դելտա տարբերակը պատճառը դարձել հիվանդների թվի աճի։ Միևնույն ժամանակ երեխաները նոր ուսումնական տարում հեռավար դասերի փոխարեն կսկսեն հաճախել դպրոց։ Վերմոնտի համալսարանի բժշկական կենտրոնի բժիշկ Ուիլյամ Ռաշկան փաստում է, որ մինչև 12 տարեկան երեխաները մեծ հաշվով պաշտպանված չեն կորոնավիրուսի դելտայի տարբերակից, քանի որ պատվաստված չեն։ Ամենադժվար իրավիճակը փորձագետ երկրի կարծիքով երկրի հարավում է, որտեղ պատվաստումների մակարդակը ցածր է և դելտա տարբերակը տարածվում է չափազանց արագ։ Բացի այդ, միշակ նահանգապետերը այնպիսի նահանգներում, ինչպիսիք են Ֆլորիդան, Թեքսասը և Արիզոնան, չեղարկել են դիմակներ կրելու հրամանը, չնայած որոշ դպրոցներում, ըստ էությունների, դիմակներ կրելը շարունակում է մնալ պարտադիր։ Եթե դպրոցներում ուսումնական տարին մեկնարկի առանց դիմակների և շարունակվի սեպտեմբերից մինչև դեկտեմբեր, ապա այդ ժամանակահատվածում կվարակվի դպրոց հաճախող երեխաների մեծ մասը, այն այսօր շատ ավելի արագ փոխանցվող է, քան անցյալ տարի։ Դյուք համալսարանից մանկաբույժ բժիշկ Դենի Բենջամինը մասնակցել է 3 հետազոտությունների, որոնք ուսումնասիրել են դիմակներ կրելու ազդեցությունը դպրոցներում COVID-19-ի տարածման հարցում։
Նա շեշտում է, հետազոտության արդյունքները ցույց են տալիս, որ դիմակներ կրելն արդյունավետ միջոց է վարակի փոխանցումը կանխելու համար։ Բայց նրանք, ովքեր դեմ են դիմակ կրելուն, պնդում են, որ նման կարգադրությունները խախտում են իրենց ազատությունը և որ դիմակ կրելը անձնական ընտրության և պատասխանատվության հարց է։ Շատերը չեն վստահում նաև կառավարության պնդումներին, որ պատվաստանյութերն անվտանգ են։ Մինչդեռ փորձագետներն ասում են, որ ավելի շատ մարդկանց պատվաստելը վիրուսի վերահսկման բանալին է։ Եթե մենք պատվաստել ենք համայնքը, դպրոցները ապահով են։ Երբ դպրոցները բացվեն, ակնհայտ է, որ մենք պետք է փորձենք պատվաստել 12 և բարձր տարիքի մեր բոլոր երեխաներին, նրանք դեռ լիովին պատվաստված չեն։ Դելտայի տարբերակի արագ տարածման հետ մեկտեղ Մանկաբուժության Ամերիկյան Ակադեմիան արդեն խրախուսել է առողջապահության ոլորտի պատասխանատուներին, հնարավորինս շուտ հաստատել 5-ից 11 տարեկան երեխաների համար COVID-19-ի պատվաստանյութերի օգտագործումը, սակայն դեռևս այս առումով որևէ փոփոխություն չի սպասվում մոտակա ամիսներին։ Օգոստոսի 16-ի գիշերվա ժամը 1-ին Աբովյան բժշկական կենտրոնից ոստիկանության կոտայքի բաժին ստացվել է հաղորդում, որ կտրած ծակած վերքեր ու քերծվածքներ ախտորոշման բուժօգնությանը դիմել Աբովյան քաղաքի բնակիչ 23-ամյա մի երիտասարդ։ Իր հետ կատարվածի վերաբերյալ նա բժիշկներին ոչինչ չի հայտնել։ Հիվանդանոցը մեկնում ոստիկանության կոտայքի բաժնի օպերատիվ խումբը, առաջին հայացքից էլ պարզ էր, որ վնասվածքները դանակահարության հետևանք են։ Ոստիկանների հետ էլ երիտասարդը պահպանում է խորհրդավոր լռություն, հրաժարվում միջադեպի տեղի, ժամանակի ու պատճառի մասին տեղեկություն հայտնելուց, հաղորդում և բացատրություն տալուց։ Դեպքի արդիվ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի հատկանիշներով հարուցվում է քրեական գործ, նշանակվում է դատաբժշկական փորձաքննություն։ Տեղի, ժամանակի և կատարողի վերաբերյալ տեղեկությունները ստացվում են օպերատիվ ճանապարհով։ Ոստիկանության կոտայքի մարզային վարչության և կոտայքի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվում է, որ նախորդ օրվա երեկոյան Աբովյանի մարզադաշտի մոտ ծակած վիճաբանության ժամանակ նրան դանակով հարվածել և մարմնական վնասվածքներ է պատճառել Արամուս գյուղում հաշվառված 20-ամյա մի երիտասարդ։ Բացատրական աշխատանքի արդյունքում նույն օրը ցերեկվա ժամը 3-ին նա ներկանում է ոստիկանության կոտայքի բաժին ու խոստովանում, որ իր մոտ եղած դանակով ինքն է տուժածին պատճառել մարմնական վնասվածքներ։ Հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել և արգրավվել է, վեճի պատճառն ու դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչության ծառայողներն ազգային անվտանգության ծառայությունից ստացված օպերատիվ տեղեկությունների հիման վրա ապօրինի ձեռնարկատիրական գործունեության դեպք են բացահայտել։ Համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառումների արդյունքում իրավապահները պարզել են, որ մի սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության հիմնադիր և գործադիր տնօրենը 2015-ից 2018 թվականների ընթացքում առանց հատուկ թույլտվության այն է փոստային կապի բնագավառում սուրհանդակային կապի ծառայությունների գործունեության մատուցման լիցենզիայի, որի տարեկան պետական տուրքը կազմում է 3 միլիոն դրամ, իրականացրել է ապօրինի ձեռնարկատիրական գործունեություն, որի շրջանակներում քննության այս պահին հայտնի տվյալներով սուրհանդակային կապի ծառայությունները մատուցել մի շարք իրավաբանական անձանց, ինչի հետևանքով պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափի 12 միլիոն դրամի վնաս։ Առերևույթ հանցագործության դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, ձեռնարկվում են միջոց առումներ բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ, նախաքննությունը շարունակվում է։ Օգոստոսի 17-ին ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի երկրորդ սպայական գումարտակի և ուղեկցող հատուկ վաշտի ծառայողներն Աբովյան քաղաքում իրականացրին ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների մի քանի տասնյակ խախտում։ Մասնավորապես պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 10 մեքենա, հայտնաբերվել է ժամկետանց վարորդական իրավունքի վկայականով 1 անձ, հետախուզման մեջ գտնվողին առանց ապապայմանագրի 5 թաղանթապատված դիմապակիով 3 տրանսպորտային միջոց։ Հորդորում ենք խստորեն պահպանել ճանապարհային երթևեկության բոլոր կանոնները, նմանօրինակ միջոցառումները պարբերական են։ Հայաստանի ազատ ոճի ըմշամարտի երիտասարդական հավաքականը 2 մեդալ է նվաճել Ուֆայում ընթացող ըմշամարտի աշխարհի երիտասարդական առաջնությունում։ 125 կիլոգրամ քաշային կարգում արծաթե մեդալակիր է դարձել գյումրեցի Լյովա Գևորքյանը, որը եզրափակիչ գոտեմարտում պարտվել է իրանցի մրցակցին 4-4 հաշվով։ Մինչ եզրափակիչ Լյովա Գևորքյանը 3 վստահ հաղթանակ էր տոնել պայքարը, սկսելով որակավորման փուլից։ Նա նախ 10-0 հաշվով պարտության էր մատնել հունգարացի
բացի Շաբա ու Բորնյակին, ապա 4-0 հաշվով հաղթել էր հնդիկ Գումար Անիրուդին, իսկ կիսաեզրափակչում ադրբեջանցի Այդին Ահմադովին 10-0 հաշվով։ 57 կիլոգրամ քաշային կարգում էլ բրոնզե մեդալ է նվաճել ազատանցի Մանվել Խնձրցյանը։ Նա 3-րդ տեղի համար Գոտեմարտում 6-2 հաշվով հաղթել է Աբդումալիկ Կարաչովին, Ղրղստան։